հինգերոր դարի պատմիչ, հայ պատմագրության հնագույն հուշարձանի, պատմություն հայոց երկի հեղինակ։ Դեր միջնադարում Ագաթանգեղոսի գիրքը թարգմանված էր 9 լեզուներով, հունարեն, արաբերեն, լատիներեն, ասորերեն, վրացերեն, եթովպերեն և սլավոներեն։ Գիտնականները գտնում են, որ հայ դասական մատենագրության այս գոհարը մեկն է անգնահատելի արժեքներից, որ հայը մուծել է համաշխարային մշակույթի գանձարան։ Ղազար Փարպեցին գրում է. Հայոց պատմության առաջին գրքի սկիզբը դրեց և ստույգ կերպով պատմեց երանելի այր Ագաթանգեղոսը։ Մովսես Խորենացին հաճախ է մեջբերումներ կատարել Ագաթանգեղոսից և վերջում է ավելացրել, որպես ուսուցան է Ագաթանգեղոս։ Իսկ Կիրակոս Գանձակեցին ստուգաբանել է այսպես. Ագաթանգեղոս, որ թարգմանի բարի հրեշտակ։ Տեսնես մեր պատմիչներից ո՞ր մեկի տքնության պտուղներն են քարացել այս ոսկրացած մագաղաթի հազարամյա կնճիռներում։ Լինելիության ճանապարհի ո՞ր հատվածում է նահատակվել այս հնագույն ձեռագիրը։ Գերեվարվել է, թաղվել ու հառնել է, թե խաչվել ու խոշտանգվել է ազգային ազատագրական մարտերում։ Գուցե պատմահայր Ագաթանգեղոսի այս ձեռագիր էջերի արյունակից հարազատն է նրանց սկիզբն ու վերջը։ Գուցե հենց դա է այն առաջին էջը, որի վրա բարի հրեշտակ Ագաթանգեղոսը թեթև սրտով գրեց. «Արդ ինձ հրաման է հասել տրդատ մեծ արկայից»։ Կարգով գրի առնել ժամանակների դեպքերը, պատմելով նախ քաջ Խոսրովի կատարած քաջագործությունները, ազնվահայր տրդատի քաջության մասին, իր թագավորության ժամանակ կատարած գործերից և Աստծո սիրելի նահատակների մասին, թե ինչպես կամ ինչու եկան ծակեցին իբրև լուսատուներ հարատելու համար մեկը մեր Հայաստան աշխարից։ Տուր ինձ Տեր շնորհք ու մտքի զորություն, հշրանքների մեջ ամբողջը տեսնելու, համադրելու հաստատելու կարողություն, ընթանալու և հասնելու հմտություն, հազարամյակներով հողի կարոտից լրված սերմնահատիկի մորմոքը զգալու, նրա կանաչ երազը մեկնելու, վերծանելու հպարտություն։ Տուր ինձ Տեր, երջանկությունն անանձնական, այս գոսացած անպտուղ ծառերի հանգույն, որոնք թեպետ մեռած են արմատով ու սաղարթով, բայց ապրում են մի ուրիշ անանձնական կյանքով, մոտեցողին զարմանք ու հիացում են պարգևում, հեռացողին մտքի պայծառություն, ներքնատեսություն։ Այն քարացած մագաղաթի լրության խորուրդը դուր Տեր, այն լրությունը, որ մտքեր է ծնում, զգացմունքներ շարժում և հայացքի դեմ տեսիլքների պես անցած գնացած դեպքեր են հառնում։ Թույլ տուր Տեր, քանդակված երկ, տաճան անվանեմ այս երկինք միտով սրբատաշ անմեղությունը, որը Հրիպսիմեի անունն է կրում, այն պարմանուհու հավատի նահատակ Հրիպսիմեի, որն անհաս ու անմատչելի մնաց Ռոմի աշխարակալ կայսեր Դիոկխետանոսի համար և հետապնդվելով, խուսափելով բռնակալի նետերից, հավատակից կույսերի հետ անցավ ծովեր ու ցամաքներ, եկավ, հասավ Հայաստան աշխարը, և հենց այստեղ էլ Վաղարշապատի մերձակայգիների հնձաններում ընկավ մի ուրիշ տիրակալի, տրդատի թակարդը։ Հրիպսիմեն զոհվեց, իսկ պատմագիր Ագաթանգեղոսը ոգեց այսպես. Երբ սպանության լուրը բերեցին տրդատ արքային, նա վեց օր խոր տխրության մեջ մնաց, Հրիպսիմեի գեղեցկության նկատմամբ ունեցած, տենչալի սիրո պատճառով։ Հետո, երբ հաղթանակեց Հրիպսիմեի հավատը, և 301 թվականին համայն հայությունը արքայական հրամանով դարձավ քրիստոնյա և մկրտվեց Սուրբ Արածանի Եփրատի ջրերում, երկրում սկսվեց նահատակների հիշատակի համար աղոթատների ու մատուռների կառուցումը։ Հետագա դարերը չմոռացան սուրբ նահատակների անունները,
մատուրների տեղերում բազիլիկներ, տաճարներ բարձրացան ու աղոթող ձեռքերի նման ձգվեցին դեպի երկինք, Տրիպսիմե, Գայանե, Շողակատ. Ասում են Շողակատ ոչ թե զոհված կույսի իրական անունն է, այլ ժողովրդի ինքնաբուխ սիրո առավոտյան. Մարդիկ նկատել են, որ նահատակի արյունով ներկված քարին երկնային շող է կաթել. 17 դար շարունակ այս հավատի տաճարը բռնկվել, շողացել է լույս ու ստվերի, դավ ու բռնության դեմ ու հավաքել, հավաքագրել է աշխարհի տարբեր ծակերում սփռված հոտի պատառիկները. 17 դար շարունակ այս ջերմեռանդ, կարոտախտով տարապող ժողովուրդը ակնապի ժանհագուրդ հետևել, կլանել է իր հոգևոր հայրերի առաստված բուրվարած աղոթքի պատարակի կապույտ կայծերը, ու էլի կարոտ մնացել, քանզի եղել են արգելքներ, չարագործություն, ների մոլեգնության դարեր ու տասնամյակներ, երբ ժողովուրդը չի կարողացել մոտենալ Աստծո տաճարին. 1992 թվականի ապրիլի 19, հանդիսավոր թափորը, վեհապար կաթողիկոս ամենայն հայոց Վազգեն առաջինի առաջնությամբ դուրս է եկել վեհարանից և անցնում է դուրն դրդատա կամարի տակով։ Իսկ ինչպես է եղել 303 թվականին, երբ այս տաճարը առաջին անգամ իր դռները բացեց հայոց առաջին հայրապետ Գրիգոր Լուսավորչի առաջ, խանդավառ, ալեկոծ էր ժողովուրդը, թե շլացած ու ապշահար, արդյոք բոլորն էին մկրտություն ստացել Սուրբ Փարաձանիի ջրերում, թե դեռևս կային ավազանի կարոտ հոգիներ, որտեղ էր կանգնած տրթած մեծը, հայոց տիկին Աշխենը, ապագա կաթողիկոս Արիստակեսը, կամ մեծ նարքայի քույր Խոսրովադուխտը։ Այս տաճարը հավերժի ճամփորդ է մեր նոր պատմության, մաքարման հազարամյակների, խղճի, մտքի կարողության ճշմարիտ վկան, որը որպես ոգեղեն ընծահ հյուսվեց ծիածանաթև հույսերի կարոտ շողերից, երկնքում բռնկվող գույների խաղից ու նախապես հոգի ու մարմին առավ Գրիգոր Լուսավորչի տեսիլք երազում, հանկարծակի սաստիկ ձայն եղավ, որպման բոմբյուն, ահավոր թնդյուն, ծովի խրովյալ ալիքների սաստիկ ձայնի նման, բացվեց երկնքի խորանաշեն ծածկը և իջավ մի այր լույսի կերպարանքով, կանչեց իմ անունը Գրիգոր, և ես նայելով տեսա երկնքի հաստատությունը բացված ու նրա վրայի ջրերը նույն ձևով ճեղքված, ձորերի ու լեռների կատարների նման այս ու այն կողմ բաժանված, դիզված էին աչքի տեսողության համար անբավ ու անկշռելի հիացքի, փառաբանության արժանի ինչպիսի բանաստեղծական երազ, ասքի ու իրականության, տեսիլքների ու ճշմարիտ պատմության ինչպիսի անգնահատելի շաղախ է մեզ թողել երջանկահիշատակ հայր Ագաթանգեղոսը, երբ առնչվում ես նրա պատմություն հայոց գրքին, երախտագիտությունը գարնանային հունդերի պես ծլարցակում, ծաղկում է հոգուտ խորքերում և դառնում է օրհներգ, դառնում է մեր ազգային վիպերքներին վայել, դառնամ փառաբանեմ։ Դառնամ փառաբանեմ Ագաթանգեղոս բարի հրեշտակին, որ մեծ Հռոմ քաղաքից Հայաստան եկավ և դրեց հայոց պատմագրության աներեր հիմնակարը, որ գրեց, ավանդեց, փառաբանեց մեր պատմության հերոսական էջերը, սկսած 226 թվականներից մինչև Գրիգոր Լուսավորչի տրթատ մեծ արքայի մահը։
դառնամ փարաբանեմ այն Գրիգոր Երանելուն, որը դարձավ նոր դավանանքի ջահն ու ուղեցույցը և աշխարհին ցուցանեց հայ ժողովրդի կամքի ու արիության ընդհանուր խավարի դեմ մենակ կանգնելու, հալածական կրոնին որդեգրելու, սատարելու հատկությունը։ Գրիգորի անձնական կյանքը խոր վիրապի օձերով ու կարիճներով լցված ստորգետնյա բանտախցի, նրա անցկացրած 14 տարիների տանջանքներն ու տառապանքները, հեթանոսական աշխարհի վերափոխման դժվարությունները իսկապես մեծ նվիրյալի ազգային մեծ գործին վայել տիտանական գործ է։ Գրիգորի կյանքի պատմության մեջ զարմանալու, հիանալու մի բան էլ կա, որ բրիպել է պատմիչի տեսադաշտից։ Այդ ինչպես է, որ հերատես հանճարեղ գործիչը, անխնակ հանդելով երկրի երեսից հիմնահատակ ջնջելով հեթանոսական կառույցներն ու կուրքերով լցված մեհյանները, հանկարծ շրջանցեց Գառնիի տաճարը։ Հասկացավ արդյոք մեծ լուսավորիչը, որ ժողովրդի կառուցողական արվեստի մշակութային կապի կամուրջները հիմնովին այրել չի կարելի։ Դառնամ փառաբանեմ այն տրթած մեծ վսեմաշուկ արքային, որը պատերազմեց, հաղթեց ու անառիկ պահեց իր երկրի սահմանները, որ իր ազգի լինելիության ճանապարհին հասու եղավ նոր կրոնի առանձնացող տարբերակից հատկությանը, և համարձակորեն իր ազգին առաջնորդեց դեպի Եփրատի սուր օդության ջրերը։ Դա առաջին հայկ նահապետին արժանի քայլն էր իր ժողովրդին ձուլման վտանգից փրկելու անկասելի նետը։ Երկրորդ քայլը արդեն գրերի ճյուտը եղավ։